Բարև ձեզ, մեդիակենտրոնում այսօր քննարկելու ենք ոչ կանոնադրային հարաբերություններ բանակում, ովքեր են պատասխանատու զինծառայողների կյանքի համար թեման եւ ներկայացնեմ մեր բանախոսներին Ժանա Ալեքսանյան, լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ իրավապաշտպան, Էդգար Խաչատրյան, խաղաղության երկխոսություն հասարակական կազմակերպության նախագահ եւ Նինա Կարապետյանց, Հելսինկյան ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ իրավապաշտպան, ակնհայտակալ է մեր հրավերին արձագանքելու համար։ Պատերազմից հետո ավելի շատ հարցեր են առաջացնում բանակում ոչ կանոնադրային հարաբերությունների պատճառով զոհերը։ Բանակում ունենք արդեն զինվորներ, զինծառայողների կողմից սպանված, վիրավորված։ Որն է ձեր կարծիքով բանակում ոչ կանոնադրային հարաբերությունների, այսպես ավանդույթների շարունակականության պատճառը, երբ իշխանությունները կարծես տրամադրված են փոփոխություններ, բարեփոխումներ անել այդ համակարգում։ Տիկին Ալեքսանյան, խնդրեմ ձեզնից սկսենք։ 4 տարի իշխանությունները եկել են ու ինչ-որ բարեփոխումների մասին են խոսում, ընդ որում տարբեր ոլորտներում, ոստիկանությունում, որ ասենք ոչ մի նշույլ չկա բարեփոխման, բանակում, բայց հիմա մենք բանակի մասին ենք խոսում, բարեփոխման, այսպես ասած, որևէ տրամադրություն չի, ոնց եղել է բանակը, այնպես մնացել է, չհաշված պատերազմից հետո ինչքան վատ վիճակում է։ Մահվան դեպքերը անցյալ տարի եղել են 100 զինծառայողի մահվան դեպք անցյալ տարի, որից 18-ը ինքնասպանություն է որակվել։ Այսպիսի թիվ 100 մահվան դեպքի մենք չենք ունեցել ոչ նախկինների, այսինքն դա 2000-ական թվականների կամ 90-ական թվականների պատերազմից հետո ժամանակահատվածում կարող ենք հիշել այդպիսի դեպքեր, որ դեռ շատ էին, բայց 99 թվին այնց Վազգեն Սարգսյանի հրամանով, որ շատ կատեգորիկ դրել էր, կիսվեցին թիվը։ Եվ դրանից հետո որևէ իշխանություն, որևէ բան չի փոխել, ոչ մի բան չի փոխել բանակի ներսում այդ կրիմինալ մթնոլորտը, անպատժելիության մթնոլորտը վերացնելու համար։ Առաջին պատճառն ու այդ համակարգային փոփոխության կարիք ունի բանակը, պարզ է, բոլորս էլ գիտենք, բայց չկա դրա միտումները, համենայն դեպս որևէ քայլ չենք տեսել։ Սնունդը փոխեցին ու կարծեցին, որ այնքան մեծ բան են արել, բայց մարդիկ պիտի ողջ մնան, որ օգտվեն ձեր տրամադրած սնունդից։ Ուրեմն դրան քնչական մարմինները նույն եռանդով ու մոլուցկով կոծկում են գործերը, այսինքն եթե գոնե մի քանի դեպք բացահայտեին, կանխարգելիչ միջոց ամենաարդյունավետը կարծում եմ, որ հենց սա էր, որ պետք էր կանխեր մահվան դեպքերը։ Ուրեմն հիմա դա մինչև խաղաղ պայմանների մասին էր այդ 100 դեպքը, ու հիմա մենք ունենք ասենք 60-ից ավելի դեպքեր այս տարի, այն սա իրոք աննորմալ մի թիվ է, որովհետև թվում էր այդքան զոհերից հետո ասենց գլխի վայր քցվելու են, կանխելու զինվորների մահերը, իրենց կյանքը, այսինքն կարևորելու, բայց այդ ոչ մի բանը տեղի չունեցավ, ոչ մեկ չի էլ մտածում, մտադրություն է չունի, որ ափսոսը և ցավի որևէ զինվորի կյանքը, կյանքի համար և պաշտպանելու համար։ Ուրեմն փոխվեցին անդադ նախարարներ, որևէ մեկին չտեսանք, որ մտահոգվում է այդ դեպքով ներսում, այդ կրիմինալ մթնոլորտը փոխելով, այդ կոռուպցիոն, ես կասեի, այն համագործակցությունը հանցավոր, որ ունեն բանակը, զորամասերի հրամանատարները և քնչական մարմինները, գոնե դա ասենք, չգիտեմ, այսենց հարցեր կան, որ այդ ոչ մեկը չեն արել։ Հիմա նշանակվել է վարչապետի ամենասիրելի նվիրական մարդկանցից մեկը, Սուրեն Պապիկյանը, նա նոյեմբերի 15-ից նշանակվել է, ուրեմն 14-ին էլ կար մահվան դեպք դեռ նոյեմբերին, և դրանից հետո 4 մահվան դեպք, և մի զինվորը, որ ամսի 6-ին վիրավորվել է, գտնվում էր ծայրահեղ ծանր վիճակում, նա դեռ ողջ է, մենք 2 օր առաջ հարցում ենք արել, և նա դեռ վիճակը կայուն ծանր է, այսպես ասեցին մեզ, այսինքն 4 մահվան դեպք,
համաճարայ եւ արտարոց դեպքը նաեւ պայմանագրային զինծառայողի հետ ճամբարակից, որը նախ ուրեմն որակել էին զենքի հետ կանոնների խախտում, երեք կրակոց որովայնին եւ խոշտանգված, հետո փոխեցին ինքնասպանություն իրենց, այսպես ասած, ցանկալի եւ որևիցե մի անգամ, ասենք, վարչապետը այս 4 տարիների ընթացքում խոսել է որևէ այս դեպքերի մասին, որ ինչ են անում, որ փոխեն այդ վիճակը։ Ես ընդգծում եմ վարչապետի անունը նրա համար, որ կանգնած ազգային ժողովում ցուցում եւ ցուցմունքեր տալիս գերիների դեմ, որ նրանք պետք է դատվեն, եւ հետեւողական եղավ, որ գերիներին կալանավորեն։ Թող մի անգամ էլ կանգնի այս դեպքերի մասին խոսի, թող մեկ անգամ ասի ինչ են անում, ինչ էր անում Սուրեն Պապիկյանը, 4 զինվորի մահվան դեպք ա եղել, որևէ ելույթ, խոսակցություն, ինչ-որ խորհրդակցություն, ոչ մի բան, այսինքն զինվորները պետք է զոհվեն, դա այսինքն նորմալ է արդեն, այլևս քիչ են զոհվել պատերազմում, հիմա պետք է զոհվեն ու զոհվեն։ Իրավիճակը այսպիսին է, որ որևէ մեկին այդ հարցը չի անհանգստացնում, բացարձակապես չի մտահոգում, իրենք չգիտեմ էլ լսում են, թե չեն լսում, իսկ պաշտպանության նախարարը պարտավոր է այդ ընտանիքներին, հանրությանը բացատրություն տալ, թե ինչ էր անում ինքը, երբ այդքան ոչ թե մեկ, այլ 4 զինվոր է զոհվում, դեռ մի ամիսը չբոլորած իր նախարարի պաշտոնում գտնվելու ընթացքում։ Պարոն Խաչատրյան, նախ շնորհակալություն հրավերի համար։ Ինձ մոտ տպավորությունը այդ դեժավյուի զգացումն է առաջանում, որովհետև տարիներ շարունակ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները խոսել են այս խնդիրների մասին, բարձրաձայնել են այս խնդիրները, հստակ առաջարկություններ են ներկայացրել, հա, տարբեր իշխանությունների ժամանակ խոսել ենք սրանց մասին, եւ գիտեք, մի քիչ ցավով եմ ասում, բայց տպավորությունը նաև, որ մենք նույն գործողությունն անում ենք եւ այլ արդյունք ենք ակնկալում, որը չի լինում, հա։ Սկզբունքորեն նույն գործողություններով չես ստանա այլ արդյունք, եւ թե քաղաքացիական հասարակությունը, թե իշխանությունները սկզբունքորեն նույն գործողությունն են անում, ինչ որ արել ենք տարիներ շարունակ։ Ես հիշում եմ, հա, երևի 2006 թվականից սրանց մասին արդեն սկսել ենք խոսել, Միկան էր խոսում, Սակունցն էր խոսում, դուք էիք խոսում, մենք սկսեցինք 10 թվականից։ Իրականում, տեսեք, խնդիրը համակարգային է, բոլորս սա ընդունում ենք, բոլորս ճանաչում ենք այս փաստը։ Խնդիրը նաև նրանում է, որ պաշտպանության նախարարությունը, այն պաշտոնյաները, պետական կառավարման մարմինները, որոնց ներկայացուցիչները ես խոսում եմ, այս ընկալումը չունեն, երբ որ խոսում ենք բանակի մասին, առաջին հերթին պատասխանատվությունը ցանկացած դեպքի համար պետությանն է, անգամ այն դեպքում, երբ որ թշնամու կրակից է մահանում զինծառայողը, այս դեպքում էլ է պետության պատասխանատվությունը, որովհետև կամ, օրինակ, ինժեներական կառուցիչը ճիշտ կառուցված եղել, կամ այս զինվորի հրամանատարը չի հետևել, որպեսզի այս զինվորը ենթարկվի կանոնադրությանը, որովհետև եթե ամեն ինչ զինվորը աներ նախատեսված բանով, եթե գործեն ինժեներական կառույցները, վտանգը, ռիսկը պետք է լիներ մինիմալ, թշնամու բանի գնդակից խոցվելու ռիսկը։ Հիմա նույնը վերաբերվում է, չգիտեմ, դժբախտ պատահարներին, ավտովթարներին եւ այլն եւ այլն, սա օթից չի, հա, որ մեքենան շորա գալիս, այսինքն անսարքության խնդիր կարա լինի, ոչ թափ վիճակում վարորդից կարա լինի, ոչ բանը նորմալ, ուրեմն, պատրաստվածություն անցած վարորդից կարա լինի, ամեն ինչը պետքա դիտարկենք պետություն քաղաքացի հարաբերության բանում, հա։ Հիմա դնենք, սկսենք քննարկել տարբեր պատճառներ, թե ինչի է սենց լինում, որովհետև գիտեք, մեծ առումով հասկանում եմ, որ բավականին շատ ասպեկտներ գոյություն ունեն, գործոններ գոյություն ունեն, որ բերել են մեզ իրավիճակի մանավանդ պատերազմից հետո, սկսած հոգեբանական ասպեկտից, հա, ինչ հոգեբանական ընդհանուր առմամբ վիճակատիրում զինված ուժերում բանակում, հա, անկասկած է մեծ գործոն է, ես չգիտեմ նման ուսումնասիրության պետության կողմից իրականացումը, թե չէ,
հոգեբանական գործոնը պարզելու համար, որովհետև երկու, չգիտեմ, 20 հոգեբան վերապատրաստելով դու ես հոգեբանական լուրջ խնդիրները չես լուծում, քահանաներ զինված ուժեր ուղարկելով ես հոգեբանական լուրջ խնդիրները չեն լուծում, հա՞, չէ, ես ընդհանրապես այդ մի գործոն եմ ասում, հա, այդ գործոններից մեկն եմ ասում։ Երկրորդ գործոնը իհարկե բոլորիս համար հասկանալի է, այս հոգեբանական խնդիրների հետ մեկտեղ մենք ունենք զենքի բանը, մատչելիությունը, հա, զինամթերքի մատչելիությունը, այսինքն եթե նախկինում այդ զինծառայողը գնար, չգիտեմ, այդ զինանոցի զենքը վերցներ, ստորագրեր, եթե կանոնակարգով լիներ, սա բավականին բարդ process էր, հա, այդ դեպքում մտածում ենք ոնց հա զենքը հայտնվել է զինծառայողի ձեռքում, շատ տենց գործեր ունենք, հա, երբ որ ինչ-որ մեկի վրա գրված զենքը հայտնվում է այսինչ մյուսի ձեռքին եւ այլն եւ այլն։ Հիմա գրեթե այս պատերազմից հետո հաշվի առնելով իրավիճակը, բոլորի ձեռքին զենք կա, բոլորի ձեռքին բանը, ինչա մարտական այդ ինչա կոչվում փամփուշտներ, եւ սա այդ հոգեբանական գործոնի հետ մեկտեղ բերում է նրան, որ չգիտեմ, տականում են եւ այլն եւ այլն։ Հիմա գործոնները իրականում շատ են, ես չեմ ուզում, մեր խնդիրը չի նաև քաղաքացիական հասարակության այդ գործոնները վերլուծել, որովհետև մեծ առումով սա պետության խնդիրն է, բացահայտել այդ բոլոր հարթության խնդիրները եւ միջոցներ ձեռնարկել։ Միջոցներ չի ձեռնարկվում, բացի այդ, ես հստակ ուղերձ եմ լսում պետական մարմիններից, մանավանդ բանի զինվորական շտաբից, որ այս թվերը մենք չենք էլ հրապարակելու։ Այդ թիվը Տիկին Ալեքսանյանը նշեց, թե անցած տարվա 101, եթե չեմ սխալվում, դեպքը, այս տարի արդեն մեր հաշվարկով 63 դեպքա։ Ուրեմն, տեսեք, մենք վարում ենք, իհարկե մենք փորձում ենք մաչելի աղբյուրներից հայթայթել այդ տեղեկությունները զինծառայողների մահվան դեպքերի մասին, բայց նաև հասկանում եմ, որ մենք չենք տիրապետում ցավոք սրտի, չենք տիրապետում ամբողջական, ուրեմն, թվային պատկերին։ Պաշտոնական թիվ մենք ստանում ենք, չգիտեմ, դատախազությունից, հիմնականում մեր պարագայում դատախազություն ենք ստանում։ Հա, հա, ստացել ենք, այո։ Ուրեմն պաշտպանության նախարարությունը, չգիտեմ, ես վերջի մեր հանդիպում էին կազմակերպել, թե բանի զինված ուժերում մահվան դեպքերը նաև այդ հանդիպման թեմաներից մեկն էր, Տիկին Ալեքսանյանն էլ էր ներկա, մենք հստակ ասում են, որ մենք մտադրություն չունենք հրապարակային հայտարել այդ թվերը զինված ուժերը մարդու իրավունքների հետ կապված խնդիրները եւ այլն եւ այլն, քանի որ սա բերում է, հիմնավորումը սա է, որ մենք չենք ուզում դրանով, ուրեմն, բանանենք, գցենք բանակի, դրանամուն ուրախացնենք, այլ այդ նույն տարիներ շարունակ հնչող ջրաղացի ջուրը, այո, ինձ համար անհետ է։ Իրանք կհրապարակեն այս տարվա այս թվերը, համեմատելով անցյալի հետ, կասեն նվազել են բանակում, չհայտարարելով նախորդը, սա կասեն նվազել է բանակում թվերը այս տրամաբանությամբ։ Բայց մի փոքր էլ շարունակեմ, տեսեք, նման պարագայում մեզ համար էլ է շատ դժվար, մենք դառնում ենք բաներ, փորձում ենք գտնենք ստեղ թվեր, հա, ինչ-որտեղ մի գուցե իրանց մոտ տպավորություն ա ստեղծվում, որ մենք ուզում ենք մեծ թիվ ինչ-որ ասենք, հրապարակենք, որպիսի իրանց հայտարարենք, բայց տրամաբանությունը ընդհանրապես սա չի, խնդիրը նրանում ա, որ մեզ դիտարկում են որպես բան, թշնամի, հենց մեր սեփական զինված ուժերը դիտարկում են այս քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, որոնք բարձրացնում են այս խնդիրները, դիտարկում են որպես թշնամի, սա լուրջ խնդիր, այսինքն իմ կարծիքով ժողովրդավարական երկրում պետք է պետություն առաջին հերթի ասի ժողովուրդ կամ գործընկերներ, մենք ունենք նմանատիպ խնդիրներ, խնդրում եմ եկեք մի հատ մտածենք ոնց ենք այս խնդիրները լուծում, ոչ թե թաքցնես, այլ փորձես դու քո հասարակության, քո գործընկերների, քո հասարակության, քո գործընկերների հետ փորձես լուծումներ գտնես։ Հիմա թաքցնելով թե իբր թե թշնամուն չենք ուզում ուրախացնել, հա, մենք ասեմ, բոլոր նախարարների ժամանակ այս միտքը հնչել է, բոլոր նախարարների ժամանակ այս միտքը հնչել է, ինչ է ինձ համար շատ ցավալի է, եւ ինչ ինձ համար, հա, շատ վտանգավոր է,
Նույն բանը, տեսեք, խոսում ենք անընդհատ տարբեր ամբիոններից, մեր պաշտոնյաները ազգային ժողովում, նաև կառավարությունում նշում են այդ ռեֆորմների մասին, որ բարեփոխումներ են տեղի ունենում, բարեփոխումներից որևէ տեղեկություն մենք չունենք։ Մենք չգիտենք բարեփոխում ասացի տակ ինչ ենք հասկանում այսօր, բացարձակ պատկերացում չունենք։ Միևնույն ժամանակ հասկանում ենք, որ մարդու իրավունքների կամ ժողովրդավարական արժեքների մասին այդտեղ խոսք էլ անգամ չկա, որովհետև ենթադրում ենք, որ եթե մարդու իրավունքների թեման ներառված լիներ այդ բարեփոխումների ծրագրում, այս կամ ենկեր մեզ գոնե կհրավիրեին, կասեն, հա, գոնե հա կհրավիրեին, կասեն, այս սենց-սենց խնդիրներ ա կամ սենց-սենց բաներ ենք ուզում անենք, հա։ Այս մյուս շատ կարևոր խնդիրը, որ մենք միշտ, որի մասին մենք միշտ խոսել ենք, այդ անվտանգություն, մարդու իրավունքներ, ժողովրդավարություն, այդ հակադրումն ա, որ արհեստական հակադրումը, որ մեզ անդադ ասում են, մենք ունենք, չգիտեմ, տասնյակ հարյուրավոր մարտահրավերներ անվտանգային, էլ հերիքա բանը բավ է խոսել ժողովրդավարության մարդու իրավունքների մասին, մի հատ էս անվտանգային խնդիրները լուծենք, նոր կանրադառնանք մարդու իրավունքներին, չի լինում սենց, հնարավոր չի էս իրավիճակը բանանել, փոխել դրական առումով, եթե դու էս հիմնական հիմա էս իմ կողմից մատնանշված կետերին ուշադրություն չդարձնես։ Հիմա տեսեք ինչ ա, քանի որ խնդիրը շատ կոմպլեքս ա, ինքը բազմաթիվ տարերից ա, հա, ուրեմն կազմված, տարերից մեկը հենց նույն պաշտպանության նախարարությունում, հա, ի դեպ ասում եմ, պաշտպանության նախարարությունը անդադ ասում ենք, բայց զորքերի հետ կապված խնդիրներ հիմնականում շտաբի խնդիրներն են։ Իմ կարծիքով հիմա պետք ա շտաբի պետը գործից ազատվեր, հա, եթե ես նայում եմ, պետք ա չլիներ այդ մարդը, որովհետև այսքան թիվը, հա, բանա, ինչ որ տեղ սենց երևի պետական մարմինների մոտ նորմալիզացվում ասա, այսինքն, հա, դե 60 հոգի է, դա շատ վտանգավոր է։ Հիմա այդ տեսանկյունից ես գտնում եմ, որ շատ կարևոր է, որ պետությունը ինքը փորձի միջոցներ գտնի եւ այսենց քաղաքացիական հասարակության հետ երկխոսության մեջ փորձի լուծումներ գտնի։ Հիմա եթե խոսենք, բանի, ճաշարներից էինք խոսում, հա, ճաշարներում ինչ որ բանա, սնունդի որակը բարելավվել ա, դա խնդրի լուծում չի, բայց միևնույն ժամանակ էլի խոսում ենք այն ժամանակ, որ զինծառայողների ընտանիքները, չգիտեմ, նասկի, եսիմինչ են զորամասներ տանում, հիմա այդ դույնը կա։ Եթե խոսում ենք փողով վարձակուրդ գալ, չգիտեմ, ծանոթով խնամի բարեկամա վարձակուրդ գալ, հիմա այդ նույն բանը կա։ Այսինքն, այն հիմնական խնդիրները, որոնք եղել են մեր բանի բարձրաձայնված խնդիրները, որոնց մասին խոսել ենք նախորդ իշխանությունների ժամանակ, դրանց նախորդող իշխանությունների ժամանակ, սկզբունքորեն բանի միջավայրը նույնն ա մնացել։ Պարոն Խաչատրյան, էլի իհարկե կխոսենք պատճառների մասին, նաև տիկին Կարապետյանցին հնարավորություն տանք արտահայտվել, փաստորեն ըստ էության, ինչպես գործընկերներն էլ նկատեցին ձեր, բանակում մեծ հաշվով ոչինչ չի փոխել, կա կոռուպցիոն սխեման, կան զոհերը խաղաղ պայմաններում, պայմանական խաղաղ արդեն, պատճառները որոնք են ձեր կարծիքով։ Ես ամբողջությամբ կիսում եմ գործընկերներիս տեսակետը։ Վերլուծության հետ կապված, պարոն Խաչատրյան ասեց, արդյոք հոգեբանական այդ գործոնի ազդեցության վերլուծություն արվել ա թե չէ, առհասարակ սպասել, որ իրան կարող ա վերլուծություն անել հոգեբանական մասի, ես այդ օպտիմիզմի վրա պարոն Խաչատրյանը զարմանում եմ, ինչու, որովհետև անգամ խաղաղ պայմաններում, սրան նախորդող խաղաղ պայմաններում սպանության դեպքերի վերլուծություն սխեմատիկ բաներով, էլի, սենց գրաֆիկակազմ, անգամ դա չեն արե, որովհետև եթե անեին, կտեսնեին, որ բազմաթիվ զորամասեր կային, որոնք, այո, նորմալ, կանոնադրական, համեմատաբար նորմալ, բայց քիչ թե շատ կանոնադրական, գոնե մահվան դեպքերի ահռելի թիվ չէին տալի, անտրամաբանական, անթույլատրելի թվեր չէին տալի, եւ կային զորամասեր, որտեղից հստակ ընդգծված մեծ թվով մահեր էին գալի։ Եվ եթե հիմա համեմատական անցկացնեք, թե որտեղից էին գալի մահերը հիմնականում, կտեսնեք, թե որտեղից ենք մենք պատերազմում պարտվել, սկսել այդ հետնահանջները։
որտեղից են սկսել այդ փախոսները բաների, աֆիցերների, սոլդատների անտեր թողելը, աֆիցերների փախ։ Այ կտեսնեք որտեղից է եղել։ Ու այստեղ կտեսնեք թե որտեղ է ուղիղ կապը առանձին մի մարդու իրավունքի եւ պետության անվտանգության։ Անգամ սա չեն կարողացել անել։ Ես ապշած, ես հասկանում եմ ինձ ինչի չեն հրավերել այդ քննարկմանը, որտեղ ասել են, որ գիտեք, այդ բաները չեն հրապարակել, որտեղ ասում է ժողովրդական լեզու շան լապը կթափե ես իրանց գլխին։ Ինչա նշանակում չեք հրապարակելու։ Դուք լուրջ մտածում եք այդ պաշտոնյաները պաշտպանության նախարարություն լուրջ մտածում են, որ Ադրբեջանը չունի այդ տվյալները։ Իրանք շատ լավ ունեն այդ տվյալները։ Իրանք ավելի լավ ու ավելի արագ ունեն այդ տվյալները, քան դուք եք ի վիճակի հավաքագրելու ներսում պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո։ Շատ ավելի լավ են պատկերացնում Հայաստանի դիրքերը որտեղ են գտնվում, որտեղ անտերությունն է մատնված, որտեղ անտերի նման մի պալատկի մեջ են քնած, որտեղ կառույցն եք, որտեղ չունեք։ Շատ լավ գիտեն։ Եթե դուք չգիտեք, չի նշանակում, որ դիմացինը չգիտի։ Եթե դուք չեք հրապարակում սեփական ժողովրդին մոլորության մեջ պահելու համար հերթական անգամ, ուրեմն դուք, ես չգիտեմ դուք ում եք ծառայում։ Դուք ես պետությանը չեք ծառայում, դուք մեր պետության անվտանգությանը չեք ծառայում, սա նորմալ չի։ Այս թափանցիկ չլինելը սա շիրմա է։ Զուտ ձևական առումով ամեն անգամ ասել, որ սա մեր պետության անվտանգության խնդիրն է, սա շիրմա է, որի հետև իրանք անընդհատ թաքնվում են։ Եվ այս իշխանությունը, ի դեպ, շատ ճիշտ է նշում գործընկերս, գնաց նույն, բացարձակ նույն իդենտիֆիկացված այդ ճանապարհով հարմար թաքնվելու։ Այս իշխանության փոխնախարից մեկը հայտարարեց, որ քարահասարակությունում կան մարդիկ, ովքեր հրճվում եւ ուրախանում են, երբ զոհի մասին, զինվորի մահվան մասին տեղեկություն են ստանում։ Ավելի անբարոյական արտահայտություն անել չէր կարելի։ Եվ այդ մարդը շարունակում է միջև հիմա ծառայել։ Գուցե անունը հնչեցնեք, եթե հեսակ ասեմ, ես ասում եմ, չեմ կասեմ, փոխնախարարներից մեկն է, պաշտպանության փոխնախարարից մեկը, Բալայան, Բալայան, Գաբրիել Բալայան, այդ որ ասում էր, տանը զենք չունեն, որ ինքնասպան լինեն, գալիս են, բանակում են ինքնասպան լինում, ու տարբեր սենց խնդիրներ քնչական մարմինների մասով։ Այո, նորից պիտի ասեմ, անպատժելիությունն է։ Մենք ոչ թե այսօրվա գործերի քննությունը չեն կարողանում գլուխանենք, կարծեմ Կինժանաներ ասեց, վարչապետը հարց չի տալի, ինչ է կանոն։ Վարչապետը հեղափոխությունից հետո մի անգամ հրավիրեց ժամ 20 տարվա, 15 տարվա վաղեմության գործերով Սևազգեստ մայրերին, հրահանգեց քնչական կոմիտեին կից ստեղծել հատուկ հանձնաժողով, իմ գործընկերները եղել են մասնակի, հա, կառավարության ներսում, քնչե, հիմա սկզբից քնչական կոմիտեյում էր, մեր կազմակերպությունը հենց այն գլխից հրաժարվեց, որովհետև ես այն ժամանակվանից ասել եմ, փորձելու են ամենաշատ խնդրի մասին խոսացող մարդկանց ձեռքերով գործերը կոծկել։ Հետո երբ որ հասկացան ծնողները, որ ես հասկանում եմ, որ դուք այդ քայլի չեիք գնալու, ես հասկանում եմ, որ իմ գործընկերները այդ քայլի չեին գնալու, բայց ես հասկանում եմ, որ քնչական մարմինների դատախազության մնացած բոլոր կառույցների նպատակը հենց դա էր, բերանը փակել, ասել են, թղթերը տվել ենք, տեսեք թե ինչ է կան, բայց իրականում պայմաններ չեն ստեղծել։ Մի խոսքով, այնքան անարդյունավետ եղավ աշխատանքը, ոչ թե որովհետև գործընկերները տրամադրված չէին, այլ որովհետև պետական կառույցները նման ցանկություն չունեին, որ ստիպած եղան 2020 թվականին վարչապետին կից նոր հանձնաժողով ստեղծել։ Ես գիտեմ, որ գործերից մեկը մայիսին Օհանջանյանի, Տիգրան Օհանջանյանի գործը, մայիս ամսվանը ամբողջական վերջնական վերլուծված բոլոր խնդիրներով, անձերով, քննիչների անուններով, հանցագործություններով, զանցանքներով, բաց թողումներով, էքսպերտներով, դատախազներով, բոլորի անունները հատարհատ գրված հանձնված է մայիս ամսվանից։ Հարց տվեք վարչապետին, կամ պարոն վարչապետ, հլ հարց տվեք ինքն, կամ չգիտեմ ով ու՞մ է հարց տալի բաբշե այս երկրում, հլ իրար հարց տվեք, ինչ կա նորություն այդ գործերից, ոչ մի բան չկա, ոչ մի բան ու չի լինելու, որովհետև այդ քնչական մարմիններում այդ գործերը հանձնվում են նորից նրանց, ովքեր որ այդ գործերը քննել ու կոծկել են։ Ուն առաջի փուլում այդ գործերը կոծկածները շատ ավելի բարձր պաշտոններ են զբաղեցնում այսօր, քան նախկինում են զբաղեցրել։ Անտրամաբանական է ակնկալել այս իրավիճակում, չգիտեմ, ես ակնկալիք չունեմ, ներերություն։ Քաղաքասարակությունը վերլուծելու հետ կապված այդ նույն հոգեբանական կամ առհասարակ որևէ վերլուծություն տալու համար, նախ ասեմ, որ իսկապես մինչև այսօր քաղաքասարակությունը հատկապես բանակի հետ կապված հարցերում իսկապես ընկալվում է որպես թշնամի։ Ավելի աբսուրդային միտք ուղղակի չի կարող լինել, որովհետև
Մեր զավակներն են բանակում ծառայում։ Դուք չեք ծառայել բանակում։ Ենթադրում եմ, որ ձեր զավակներն ինչ որ արտոնություններից կօգտվեն, բայց մերոնք բոլորը գնալու են ծառայեն բանակում։ Հետևաբար, բացի նրանից, որ մենք մեծ իմաստով նպատակ ունենք, որ պետությունը բանակը կայունանա, հզորանա եւ բոլոր մեծ իմաստով լինի կայուն, նաեւ ասում եմ, մենք երեխա ունենք այնտեղ ուղարկելու։ Եվ որպեսզի մենք կարողանանք մեր շահագրգռվածությունը աշխատի, մենք պիտի ելակետային տվյալներ ունենանք։ Մենք պիտի իմանանք, նորից եմ ասում, մեզ պետական գաղտնիքներ պետք չի, մեզ զենքի քանակ ու տեսակը ինչ որ պետք չի։ Մեզ պետք է հասկանալ, այդ ինչ բարեփոխում է կանում, որ մենք շարունակում ենք ունենալ խնդիրներ նույնաբովանդակ, նույն դրսևորումներով, նույն փաթեթավորումով, այս նույնը անդադ կրկնվում է։ Եվ սա ունենալով պետք է ունենանք ելակետային տվյալներ։ Այդ ինֆորմացիան 7 թկնիկի հետևում թաքցնում են, որևէ կերպ չեն ուզում այդ։ Գիտեք, վերջապես ընդհացակարգ էլ կա, հա, քնչական մարմնի այդ աշխատասները շատ լավ գիտեն։ Օրինակ գործի ընթացքում մենք բոլորը ստորագրում ենք որևէ փաստաթուղթ, որ այդ տվյալները որևէ կերպ դուրս չենք հանելու։ Այմար sense թե ինձ էս հեռախոսները մեկա լսում եք։ Մեկ ասում է տոտալ, դուք տոտալ վերահսկողության ներքո են քաղ հասարակությունը։ Եկեք մասնակցենք, եկեք ստորագրություն տանք, եկեք, չգիտեմ, խոստում տանք, որ այդ բնալույսը փակ գախնի, հուժ գախնի, բայց եթե դուք իսկապես ցանկություն ունեք փոխելու, դա մենք կարող ենք անել միայն միասին։ Միայն քաղ հասարակության վերահսկողության, միայն մարդու իրավունքը արժևորելով, որովհետև պետությունը մի մարդուց է սկսում։ Եվ եթե մի մարդը, եւ հիմա այս պարագայում այլևս մի մարդը չէ, շատ մարդիկ, տասնյակ, 6 տասնյակ այս տարի զոհ ունենք, 100 հոգի նախորդ տարի ենք ունեցել, ինչ-որ անհասկանալի թվերի զոհեր ենք ունեցել նախկինում պատերազմի ընթացքում, այս մարդկանց հետ կապված մենք պատասխանատվություն ձևավորելու ենք, վերաբերմունք ձևավորելու ենք, կանխելու հնարավորություն ձևավորելու ենք, թե չէ։ Ես չեմ ասում, որ անպայման հենց Նինան պիտի լինի, հենց Ժաննան պիտի լինի, հենց Էդգար պիտի լինի այդ հանձնաժողում։ Ընտրեք մարդկանց, ում հետ որ դուք գտնում եք, որ պրոֆեսիոնալ են, ովքեր որ պատրաստ են, ում հետ ձեզ հեշտ է աշխատել, բայց ոչ նրանց, ովքեր ամեն ինչում ձեզ հետ համաձայն են լինելու։ Ես մի լրացում անեմ, ուղղակի եւ պատերազմում ունեցանք ժամկետային զինծառայող ահռելի թիվ, չէ՞, 4000 եւ ավել թիվ ենք ունեցել։ Եվ հիմա ժամկետայինները, ասենք 100 մահվան կամ 60 ավել մահվան դեպքերում, ուրեմն ժամկետայիններն են բոլորը։ Եվ ովքեր պետք է պատասխանատվության ենթարկվեն, դրանք էլի ժամկետայիններն են, հասկանում եք, որևէ հրամանատարական կազմից։ Օրինակ սեպտեմբերի վերջին մահվան 2 դեպք ոչ կանոնադրային հարաբերություն, 27-ին եւ 30-ին, քանի շուտ թվերը։ Երկուսն էլ որակվել է ինքնասպանություն նույն զորամասում, եւ որևէ մեկը նույն զորամասում, եւ այդ հրամանատարի հետ ենք մենք կապ հաստատել, ինքը պնդել էր, որ դա ինքնասպանություն է, որտեղ հենց զորամասի հրամանատարն է համագործակցում քնչական մարմինների հետ, եւ ասեմ, որ մեծագույն կոռուպցիոն ռիսկեր եմ ես այդտեղ տեսնում, երբ որ որակում են ինքնասպանություն, եւ դա, եւ հենց այնպես չեն որակվում այդ ինքնասպանությունները։ Եվ հիմա էլ փաստորեն ժամկետային զինծառայողները գերի հանձնվելու այս դեպքերով իրենք են էլի մեղադրվում, ոչ մի պատասխանատու ուրիշ։ Ես ուզում եմ ընդգծեմ, որ այս իշխանությունները ընդհանրապես որևէ կերպ չեն մտածում զինվորի մահվան, որևէ կերպ զինվորի մահվան, զինվորի, եւ իսպար բացակայում է պատասխանատվությունը, այդ գիտակցումը պատասխանատվության իսպար բացակայում է։ Ինչու են գերության մեջ հիմա տանում դատում այդ ժամկետային զինծառայողներին, երևի մտածում են, որ քաղաքական պատասխանատվությունը պատերազմի նման ելքի պետք է կրեն ժամկետային զինծառայողները։ Ես ուրիշ բացատրություն չունեմ, ինչպես, ում էիք վստահում, մենք ինչ գիտենք, ինչպես այդ գերության մեջ հայտնվեցին ժամկետային զինծառայողները։ Վարչապետի խոսքերով է քրեական գործերը հարուցվել, սա մի խայտառակ իրավիճակ է, թե վարչապետի ցուցումով, այսինքն այդ քրեական գործերը, որ հարուցվել են եւ նրանց կալանավորել են, ինչ արժանահավատ ցուցմունք պետք է տային այդ զինվորները, որոնք խոշտանգումից եւ գերությունից նոր վերադարձած
ինչ պիտի անեն, ինչ պիտի անեն դրանց ընտանիքները, ինչ անմարդկային, սա ես սադիզմ եմ գնահատում, ուղղակի սադիզմ, ուրիշ բառ չեմ կարող ասել։ Պարոն Խաչատրյանը իր խոսքում ասաց, որ նույն քայլերով այլ արդյունք ակնկալելը թերևս դրամաբանական չէ։ Տասնամյակներով դուք այդպես ցավոք մահվան վիճակագիրներ էիք դարձել և ներկայացնում էիք բանակում զինծառայողների կողմից սպանված կամ ինքնասպան եղած զինվորների պատմությունը, եթե այդ քայլերը այն ինչ որ դուք արել եք ըստ էության որևէ արդյունք չի տալիս, կա այսպես ալտերնատիվ գործողություն, որը ենթադրաբար կարող է աշխատել։ Պարոն Խաչատրյան, ձեզնից սկսեմ։ Տեսեք, իրականում ես փորձում եմ մի փոքր ավելի բան ինքնակնադատորեն նայել մեր կողմից իրականացված աշխատանքներին։ Ինչ ենք մենք կարողացել անել, հա, բոլոր այդ ներպետական դատական ատյանները սպառելուց հետո գործերն ուղարկել ենք, այն գործերը, որով ասելիք ենք ունեցել, ուղարկել ենք եվրոպական դատարան, որոշ դեպքերով եվրոպական դատարանից, ուրեմն որոշման հիմա վրա պետությունը փոխհատուցել է ընտանիքին, մեր սեփական պետության բյուջեից, և իհարկե եվրոպական դատարանը նաև պարտադրում է պետությանը բանը գործողություններ, հա, ձեռնարկել, որպեսզի այս գործը իրականում բացահայտվի, որևէ գործողություն պետության կողմից չի իրականացվել, այսինքն ստացվում է նենց, որ միակ բանը, որ միակ արդյունքը, որ մենք ստանում ենք, ընտանիքը մաքսիմում կարող է ստանալ ինչ-որ փոխհատուցում, գործը չի բացահայտվել, ու տենց բազմաթիվ դեպքեր ունենք, հա, այդ եվրոպական դատարանի վճռներով գործը տեղից մի միլիմետր անգամ չի շարժվել։ Հիմա այդ տեսանկյունից, որ նայում եմ, մեր կողմից իրականացված գործողությունները, մեր ջանքերը, որոնք տարիներ շարունակ տասնամյակներով մենք բան ենք անում, անհատական մակարդակի են եղել։ Մենք մի գուցե կարողացել ենք մեկ կամ չգիտեմ 5-10 քաղաքացու շահեր պաշտպանել, ինստիտուցիոնալ առումով, համակարգային առումով, որևէ ազդեցություն չունենալով։ Այսինքն տրամաբանությունը նաև, որ դու, հա, այս գործով ընդհանրենք բերեցիր, հա, այն որ ասում են նախադեպ ստեղծեցիր, այդ նախադեպը չի աշխատում։ Նմանատիպ գործողություններ, դեպքեր, ուրեմն հարյուրավոր, համենայն դեպս հարյուրավոր, ես գիտեմ, նույն զորամասում, նինան արդեն ասես դրա մասին, ու մենք միջալոց այն ժամանակ, երբ որ մենք այդ մեր Safe Soldiers կայքում բանը ստատիստիկան վարում ենք, մենք նաև փորձում ենք զորամասի համար հրամանատարի անուն բան, հա, որովհետև մեզ համար շատ կարևոր էր սկզբունքորեն հասկանալ, որտեղ են այդ դեպքերը լինում, նինան շատ ճիշտ է ասում, ունենք բաներ, զորամասեր, որտեղ, որ այդ դեպքերը բանը սենց ցավալի ուսումնասիրություններ, հա, խնդիր կա այդտեղ, խնդիր կա, մեզ ասում են ինչի եք ուզում հրամանատարի կամ ինչի եք համարն ուզում, այ մարդ, ուզում ենք, որ հասկանանք բանը, տրամաբանական կապերը, այս վերլուծությունը, որ դուք չեք անում, մենք ենք ուզում անենք։ Հիմա իմիջիայլոց էլ այլ ասեմ, որ մեր կազմակերպությունը ունի գործ, հիմա եվրոպական դատարանում է, այս տեղեկատվության տրամադրման հետ կապված, չգիտեմ, շատ հետաքրքիր է ինձ էլ, թե ինչ բան որոշում կստանանք եվրոպական դատարանից։ Այս թափանցիկության հարցը արդեն տարիներ շարունակ մենք բարձրացրել ենք, խոսել ենք նրա մասին, որ թաքցնելով դուք խնդիրը ավելի եք խորացնում և ավելի եք հեռացնում հենց ինքները ձեզ այս խնդիրների լուծումից։ Հիմա թե ինչ պետք է, ինչ կարելի է անել, միակ տարբերակը, որ ես տեսնում եմ, սա անկեղծ խոսակցությունն է քաղաքասարակության հետ, հա, այսինքն համագործակցությունն է, ոչ թե գիտեք այն տրամաբանությունով, ես էլ եմ բանանում, հա, ասենց գալիս ենք, ջղայնանում ենք, գորգռում ենք, ասում ենք քնչական մարմինները սենց են անում, քնչական մարմինները գործը կոծկում են, չգիտեմ, Սևազգեստ մայրերին հրավիրում են, հեսա ձեր գործը կգնանք, քննենք, մի անհանգստացեք բան, մինչև հիմա արդյունք չկա, ու դաժե գիտեք բան Արարիկի հետ որ խոսում է, ասում է վարչապետի բանի, որ խմբում էր ձեր կազմակերպ, Պապիկյանի, ասում է, հա, վարչապետինգից հանձնաժողովի ծնողներին ներկայացնող փաստաբաններից մեկը, ասում է, վարչապետի կողմից ներկայացված փաստաբանները ավելի շատ բաներ էին բացահայտել, ասում է, քան մենք
գտանք, նրանք շատ ավելի բաներ հետաքրքիր փաստեր են բացահայտել, հակասություններ են բացահայտել։ Ինչ ալինում դրանից հետո ոչինչ։ Նախ ես աբսուրդ եմ որակում, ունենալով վերահսկողական մարմին, գլխավոր դատախազություն, ունենալով քնչական մարմիններ, վարչապետը բերել է իր կառավարությունը մի քիչ խումբ ստեղծել, որը ստեղ պետք է բացահայտել, ծիծաղելի է ուղղակի։ Գիտեք ինչա, մեր պետությունում իսպար բացակայման ինստիտուցիոնալ մտածելակերպը, այսինքն պահային որոշումներ, միշտ այդ խնդիրը մանավանդ նոր բանի Փաշինյանի պարագայում այդ բանի լուծումները, հա, ընդհանրեն խնդիրն եղավ, չգիտեմ, վազենք այս խնդիրը լուծենք, վազենք այս մյուս խնդիրը, այսինքն ոչ մի համակարգված մոտեցում, այդ ռազմավարական մոտեցում կոչվածը մեր երկրում իսպար միշտ բացակայել է, իսկ այս խնդիրները, սրանք համակարգված մոտեցումներ են պահանջում։ Չես կարա ընդհանրենք մի դեպքը եղավ, վազես այն դեպքին, մենք էլ ենք հիմա ցավոք սրտի, այդ նույն վիճակում, այս դեպքը եղավ, վազում ենք այստեղ, այս մյուս դեպքն եղավ, վազում ենք այստեղ։ Միակ տարբերակը սրա, նստենք իրար հետ համագործակցությամբ, փորձենք հասկանանք ինչ լուծումներ է պետք, որովհետև այս լուծումները շատ դեպքերում բան են, բանակային լուծումներ չեն պահանջում։ Խնդիրներից մեկը նաև նա է, որ մեզ անընդհատ ասում են, որ սա դուք բանակը չեք պատկերացնում, սա այն լուծումները, որ դուք առաջարկում եք, բանակում չեն աշխատում, զինված ուժերում չեն աշխատում, բայց ցավոք սրտի ես ուզում եմ իրանց հիասթափեցնել, այս խնդիրների լուծումը չի գտնվում բանակային համակարգի մեջ, միգուցե այն լուծումները, որ մենք առաջարկում ենք, դուրս են այդ բանակային տրամաբանությունից, բայց իրենք իրենց սահմանափակել են, հա, այսինքն ասում են, որ չէ, բանակում տենց չի աշխատում, բանակում թվերը չեն հրապարակվում, այդ ոնց ա՞ք ու բանակում չեն հրապարակվում, չգիտեմ, Ֆրանսիայի բանակում հրապարակվում են, ոնց ա՞ որ տենց ա, այդ բանակային, այդ իրանց նեղ բանի մեջ լուծումներ գտնելը ինձ թվում ա սխալ ճանապարհով, ոչ թե ինձ թվում ա, ես համոզված եմ, որ դա իրանց սխալ ճանապարհով ա տանում, շատ կարևոր է, հա, իրենք չեն ուզում ոչ մի բան փոխել, այդ ուղությամբ աշխատել, թաքցնել ինչի համար է, Տոնոյանը հիշում եք, երկու դեպքեր մամուլը գտավ և հրապարակեց, հենց իր պաշտոնավարման հենց սկզբից ինքն էր որոշել այդ ձևով գնալ թաքցնել, ուղղակի իրենք չեն ուզում ոչ մի բան, լսել եք այսքան տարվա մեջ մի անգամ բարձրաձայն վարչապետը խոսի կամ պաշտպանության նախարար, չգիտեմ, որևէ մեկը ասի, որ գիտեք, ուզում ենք փոխել, դեր Սեյրան Օհանյանի ժամանակ, չգիտեմ, Էդգար, դու ներկա էր, թե չէ, մեզ հրավիրեցին Սեյրան Օհանյանը, քաղաքացիական հասարակությանը, և խոսեցին, քիչ թե շատ մի քիչ թափանցիկ դարավ այդ վերջին տարիները, և դրանով ավարտվեց, չեմ ասում, որ դեպքեր անդացան, բայց ամեն դեպքում մեզ չէին անտեսել, և շատ հարցերեր լուծվում էր, եթե դու փորձում էիր այնպես իրենց հետ խոսել, իսկ հիմա դու չես է կարող, ում հետ պետք է խոսես, ասենք, որևէ մեկը չի ուզում քո դեմքը տեսնել, տեսնելուց էլ շատ ծանր են տանում, որ դու կաս էլի, դու գոյություն ունես, այս է վիճակը։ Ախեր, մի բան էլ ասեմ ու ավարտեմ, տեսեք, այս թվերի համեմատությունը ընդհանրենք այս թվականին, օրինակ 18 դեպքեր ու սրա մասին մենք խոսել ենք, հա, հենց 18 թվականին, չեմ հիշում, բավականին փոքր էր թիվը, ու սենց բան են անում, ուրախանում էին, հրճվում էին, հայտարում էին, որ 18 թվականին հեղափոխությունից հետո, որ ինչը շատ լավ է, ինձ ուրախացնում է, բայց շատ կարևոր, բայց պետք է շատ կարևոր մի բան ասեմ, այս թվերի նվազեցումը, հա, այտենց մեզ ուրախացնում ա բան, բայց իրականում ցանկացած մեկ զինվորի դեպքը, եթե դու նայում ես մարդու իրավունքների տեսանկյունից, մեկ զինվորի դեպքը արդեն ահազանգ է, հա, մենք հիմա խոսում ենք հարյուրավոր դեպքերի մասին, որը արդեն, չգիտեմ, խայտառակությունը, բայց անգամ մեկ զինվորի դեպքը, դա արդեն ահազանգ է, որ այս համակարգում ինչ-որ մի բան ճիշտ չի աշխատում, հիմա նաև մի շատ կարևոր հանգամանք, միջազգային կազմակերպությունները, այդ մարդու իրավունքների ոլորտում գործող միջազգային կառույցները, էլի շատ բան մուտք չունեն պաշտպանական ոլորտ, այս շատ զգուշորեն են վերաբերվում նաև միջազգային կազմակերպությունների հետ համագործակցությանը, կամ սենց ասեմ, կան որոշակի թեմաներ, որոնց շուրջ իրանք պատրաստ են, հա, այն թեմաները, որ իրանք համարում են, չգիտեմ, ավելի ոչ ցավոտ, չգիտեմ,
թեմաներ կան, որոնց շուրջ իրանք ինչ-որ ծրագրեր են անում, վերլուծություններ են անում, բան, հա, բայց այն խորքային թեմաները, որոնք կան, ոչ մեկը մուտք չունի։ Հիմա այս բաների բարեփոխումների հետ, որտեղ որ հիմնականում Ռուսաստանի պաշտպանության նախարարության հետ արվում, այս շատ կարևոր գործոն է։ Այդ մոտեցումները, որ ունի Ռուսաստանը, շատ հեռու են մարդու իրավունքների, տենց մարդու որպես գերագույն արժեք բանես տրամաբանությունից։ Այսինքն սկզբունքորեն մտավախությունս նա է, որ ավելի է խորանում, այսինքն ավելի է խորանալու մարդու բանի դերի ընկալման այդ խնդիրը, հա, ենթադրենք մարդ է, դե ոչ թե դիտարկում ես դրան որպես քաղաքացի, որպես մարդ, այլ որպես զինվոր, որը պարտավոր է զենքը վերցնի, գնա մահանա։ Այսինքն ռեսուրս, ընկալումը որպես ռեսուրս։ Այսինքն դաժե օրինակներ են բերել, որ դե գիտեք, անգամ բանի մարտական ինչ է վարժանքների ժամանակ այս X թիվ կա, որ կարան մարդիկ մահանան։ Ինձ համար դա ուղղակի բան է, իմ ուղեղը պայթում է, երբ որ ես այդ ձևի տրամաբանություն եմ լսում։ Այդ տեսանկյունից էլի շատ կարևոր միտք եմ ուզում հնչեցնել, որ միջազգային կազմակերպությունների բաները, առաջարկությունները նույնպես անտեսվում են, և հիմա այդ ռուսական բանի տրամաբանության ներքո գալու ենք այն իրավիճակի, որ ավելի ուժեղացնելու ենք, չգիտեմ, այդ քարոշչական մոտեցումը, որ գնա, չգիտեմ, հայրենասեր, այդ պատրիոտ բանի պատրիոտիստական, հա, կամ ռազմահայրենասիրական դաստիարակությամբ փորձեն մարդկանց գիպնոզի մեջ պահեն, որ գնա հայրենիքի համար ծառայի, գնա մերի ու դու կնես լավ քաղաքացի։ Ես, այսինքն, խնդիրը կներեք Ժաննա ջան, խնդիրը լուծելու փոխարեն փորձում են հանրային ընկալումը փոխեն սրա վերաբերյալ։ Այդ որ Անդրանիկ Քոչյանը հայտարարում, ասում է, գնացեք լապատկանները վերցրեք, խրամատ փորեք, փոխանակ կառույցը աշխատի, ասում է, դու ինչ ես արել պատերազմի ժամանակ, ինչ ես անում, դու ինչ բան ունես, ներդրում ունես բանակի զարգացման մեջ, ես ի՞նչ պետք է ունենամ։ Այս խնդիրը, այդ ազգ բանակ բանի տրամաբանությունը, որը մեզ ասեցին, որ դա էլ չկա, այդ ազգ բանակը բան մենք չեղարկում ենք, դա բան, ի վերջո իրականում բանը կոչեցին կյանքի, և շատ ավելի ուժեղ է հիմա աշխատում, քան թե նախկինում էր։ Որովհետև այս տրամաբանությամբ, երբ որ դու չես դիտարկում քո զինվորին որպես քաղաքացի, այլ որպես ռեսուրս, դու հենց տենց էլ պետք է ասես, որ գիտես, ինչ ես զենքը դրել, ինչ ես գնայր մեռնեիր, գնայր ինքնասպանը լնեիր, չհանձնվեիր թշնամու։ Ես ասեմ էլ, ես մասը հենց քնչական կոմիտեն տարածել է հաղորդագրություն կալանավորելու մասին այդ գերիներին, որին կցել է մի զինվորը, որ ինքը իրեն նռնակով պայթեցրել է բանակում, որպես օրինակ։ Դուք պատկերացնում եք, ասենք, թե ինչ է, էլի, այսինքն ուղակի ասում են, դու պետք է մեռնես, եթե չմեռնես, դու պետք է դատվես տեղ գաս։ Եվ սա մի խայտառակ իրաղություն է, այսինքն այնքան իրենք նեգատիվ է այդ վերաբերմունքը զինվորների նկատմամբ, սարսափելի։ Երեկ ես լսում եմ Ազատություն ռադիոկայանով գեներալ Գագիկ Մելքոնյանին, որը ասում է, որ նույն բանը, որ պետք է զինվորը ինքնասպան լինի, այդ բառներ օգտագործում, բայց ինքը գերի չհանձնվի։ Ինչպես ասում է եղել է, այսինքն քանի օրինակ դուք կարող եք բերել, որ ինքնասպանը, այսինքն նռնակը պայթացրեցին։ Դուք 5 օրինակ չեք կարող բերել պատերազմի ընթացքում։ Ամեն մարդ, դա հեշտ է այդքան, մարդը ինք իրեն սպանի, ինչ եք առաջարկում, որ պետք է անպայման իր, բայց դուք հարց տալիս եք, խաղաղ պայմաններում ինչի են այդքան ինքնասպան լինում քնչական կոմիտեին, դուք հարցնում եք, ինչպես եղավ 18 ինքնասպանության դեպք անցյալ տարի, իսկ այս 44-օրյա պատերազմի դեպքում 5 դեպք չեք կարող բերել, որ նռնակով մարդը իրեն պայթեցրել է։ Դուք գնացեք ձեզ պայթեցրեք նռնակով, թող օրինակը դառնան այդ զինվորների համար։ Տեսեք, նման իրավիճակում էլի ցավոք սրտի էլի դեպք ունենք, երբ որ գերությունից վերադարձած ժամկետային զինծառայողին վերադարձրեցին ծառայության, դրա մասին խոսեցինք, էլի ես նույնը կրկնվում է։ Այսինքն ինչքան, տեսեք, ինչն է ինձ անհանգստացնում, մենք էլի բարձրաձայնեցինք խնդիրը, թվում էր, թե որ հա լավ, պետությունը բան արեց, փորձեց ինչ-որ քայլեր ձեռնարկի, ուղարկեցին այդ մարդկանց դիլիջան, վերականգնողական կենտրոն, նորից ուղարկեցին ծառայության, նորից բերեցին, ասեցին լավ, սրանք պրծան։
Հիմա նորից այդ նույն համակարգն աշխատում է, հենց որ դու ասում ես, ասում է օրենսդրության պահանջն է։ Օրենսդրությունը չի նախատեսում, որ գերությունից վերադարձած մարդը բան զորացրվի։ Այդ չի նախատեսում, նախատեսեք։ Կառավարության որոշման բարեկ, այսինքն այդ մարդը խոշտանգման զոհ է, եթե քաղաքացին հայտնվել է գերության մեջ, սկզբունքային, եթե նայում եմ միջազգային օրենսդրության տեսանկյունից, այդ մարդը դիտարկվում է որպես խոշտանգման զոհ։ Իսկ սա նշանակում է վիրավոր, 5 տեղից վիրավոր, զինվորը հիմա այս վերջին որ բերել են, զորակոչել են բանակ։ Դե ի՞նչ ասեմ։ Պետությունը ամբողջ կյանքը պետք է հոգ տանի այս քաղաքացու համար։ Էս է տրամաբանությունը, եթե դու նայում ես միջազգային պրակտիկան, պետությունը ամբողջ կյանքը այս մարդուն պետք է բանանի, բամբակի մեջ պահի, որպես խոշտանգման զոհ։ Հիմա դու վերցնում ես այդ մարդուց, գնում ես, իրականում արժանահավատ էս համարում, որ դու տարել ես բանը, քննում ես այդ մարդուն, այդ մարդու տված հայտարությունը դու արժանահավատ համարում ես խոշտանգման զոհի վերադարձել։ Այդ գործերի հետ կապված շատ հետաքրքիր կլինի մանրամասները իմանալ, իհարկե բոլորս փորձելու ենք ինչքան որ հնարավոր է տեղեկատվություն, բայց վստահ եմ բոլորս էլ հանդիպումներ ունեցել են գերությունից վերադարձած մարդկանց հետ և ամեն ինչ չի որ միանշանակ է։ Ես ուղղակի մի հատ սենց ակնարկ անեմ զոհվածների հետ կապված այդ ինքնազոհության դրսևորումներ, ամենևին չթերագնահատելով, ամենևին ամենայն խորը հարգանքով, խոնարհումով այդ մարդկանց հետ կապված, բայց իրավիճակները տարբեր են լինում, ամեն պարագայում ջատագովել մահը դա նորմալ չի, մենք ջատագովում ենք մեր պետություն, մեր իշխանությունները ջատագովում են մահը, փոխարենը երիտասարդներին ջատագովի ոչ թե կյանքը, հանուն լավ կյանքի, հանուն ամուր հայրենիքի, հանուն ամուր պետության, հանուն կայացած բանակի, մենք ջատագովում ենք մեռնելը։ Ու շատ ճիշտ է ասում բան Խաչատրյանը, հեսա որ Ռուսաստանի հետ այդ իբր բարեփոխումներ իրականացնելու են, այդ ի՞նչ բարեփոխում այրա, այ ասում հիմա ավելի հասկանալ, թե մեզ ինչի Ռուսաստանը թող գնա իր բանակը բարեփոխի։ Խայտարակ վիճակ է Ռուսաստանի բանակում։ Այդ են բանակի ներկայացուցիչներն են երևի, որ 102-րդ բազեն պարբերաբար ունենում ենք ծայրահեղ ծանր դեպքեր, այդ տիպի բանակ են մեզ բերելու, շատ շնորհակալ ենք, այդ տիպի բանակից այսպես զգուշտ ենք, մի փոքր հատված ունենք այդ դեպքերի թաքցնելու հետ կապված, և շատ դեպքերում նախ մահվան դեպքերն են փորձում պարբերաբար թաքցնել, չասել, հետո սպանությունները ձևակերպում են որպես ինքնասպանություններ։ Գիտեք, Հայաստանը շատ փոքր երկիր է, ահավոր փոքր երկիր է, ու մեր սոցիալական կապերը իրար հետ այնքան շատ են, որ չգիտեմ, եթե շատ մանգանք կարող է թու գլխավոր դատախազի հետ էլ ինչ-որտեղ բարեկամ կամ խնամի դուրս գանք։ Լավ, դուք չեք հասկանում, որ այդ գործը թաքցնելով, դեպքերը թաքցնելով, հանրությունը միևնույնն է իմանում է, միևնույնն է, մենք բոլորս այդ տեղեկատվությունը ստանում ենք շատ դեպքերում ավելի տենց փոխված, ավելի տենց լեգենդավորված ինչ-որ վիճակներում, ավելի վատ վիճակում, ու դրա արդյունքում տուժում է պետությունը, պետության հեղինակությունը, իշխանության հեղինակությունը։ Գիտեք, այս թաքցնելու մոլուցքը, այս հիվանդությունը բերում է նրան, որ հասարակությունը, պետությունը, քաղաքացին այլևս իր պետությանը չի վստահում։ Սա չի բերում ոչ մի լավ բանի, որ մարդիկ կար ժամանակ, երբ տենց զուռնադհոլով ուղարկում էին բանակ, հիմա էլ են փորձում ուրախանալ բանակ ուղարկելուց առաջ, բայց դա գիտեք մի տեսակ են սև սրտով ուղարկել է լինում, տենց չպիտի լինի, բանակ գնալը մոտավորապես մահապատժին համարժեք ինչ-որ վիճակին, պիծիսատ նա պիծիսատ էլի, տենց չի կարա լինի այս երկրում, մենք իսկապես այնպիսի մարտահրավերներ ունենք, որ մենք լրիվ ուրիշ սկզբունքորեն, տրամաբանորեն, այդ վարչապետը ժամանակին, որ ասեց, բոլոր խնդիրները մեր գլխում են, բոլոր խնդիրները ձեր գլխում են, որովհետև դուք չեք կարողանում հասկանալ, որ եթե սկզբունքը չեք փոխում, վերաբերմունքը չեք փոխում, փոխում եք մենակ բանձիկ եք վրեն կապում, դրանից բովանդակությունը և արդյունքը դրա չի փոխվելու։ Տեսեք, բանակը, այդ հանդիպմանը պարզում ասել են, որ բանակը ձեր լուծումներով հնարավոր չի, որ աշխատի ինքը խնդիրները առաջացնելու։ Ժորջան, ձեր լուծումներով էլ չի աշխատում բանակը, ձեր բանակային առաջարկված, փորձված, ձեր կարծիքով փորձառու մասնագիտական առաջարկներով չի աշխատում բանակը, բանակը պարզվեց, որ նոր հողեր, նոր տարածքներ, պարզվեց խոսքը տալու մասին էր, բարեփոխում եք բանակը, չգիտեմ, դեղ վարունգ, պամիդոր, տրուսիկ, մայկայի հարց եք լուծում, բայց պարզում է զինվորը հոգեբանորեն պատրաստ չի, ոչ մի բանի պատրաստ չի, անգամ հարաբերական խաղաղության պայմաններում ծառայելուն պատրաստ չի, ի՞նչն եք բարեփոխում։
ձեր առաջարկած լուծումները չեն աշխատել, մի իդեպես եք ասեն, բայց 90-ական թվականներին մեր հաղթած, այն ժամանակ հենց բանակ դուզգյունի չկար։ Այն ժամանակ կային կամավորական խմբեր, որոնք կարողացան բարեհաջող բանակի մեջ ներառել, հա, ասենց ինստիտուցիոնալացնել այդ համակարգը, եւ դեռ այդ հեղինակություններով, այդ կրված գեներալների ավտարիտետներով կամ ինչ-որ բաներով կարողանում են պահեն, հետո ինստիտուցիոնալ հենքի վրա այդ ամեն ինչը չդրեց։ Էս էլ ասեմ, Էդգար ջան, ու փոխանցեմ, քաղհասարակությունը, իրավապաշտպանները պիտի զբաղվեն ոչ թե սենց չիմանանք որս որ գործը վերցնենք, չիմանանք որս որից զանգենք, խնդրենք, ասենք Էդգար ջան, Ժաննա ջան, այս գործը չենք կարողանում, կարակ բանանեք, դուք զբաղվորձով, մարդկանորեն հնարավոր չի, բայց այդ մարդկանց կներեք հազարներ, ուղղեն անտեր թողնելն էլ չի կարելի ծնողին, հա, զոհված զինվորի ծնողին չի կարելի անտերության մատնել։ Մենք պիտի զբաղվենք, այս խնդիրը պիտի լուծվեր ինստիտուցիոնալ, մենք պիտի զբաղվենք առանձին առանձնահատուկ գործերով, որոնք կարող է պատահի միտեղ մի բան լինել, մենք էլ բոլորս հավաքվենք, իրար ուժերը իրար միացնենք ու փորձենք հասկանալ խնդիրը որտեղ է, լուծում առաջարկենք, լուծենք, չկա տենց բան։ Մենք ընկելենք հետևանքների մաքրելու, այդպես չի լուծվում խնդիրը։ Եվ նորից պիտի ասեմ, ձեր առաջարկած տարբերակով չի աշխատում, ուրեմն խելքներ, գլուխներ հավաքեք, որտեվ խոսքը պետության, երկրի անվտանգության, սուվերենության ու առհասարակ մեր պետության լինել չլինելու մասին է խոսքը։ Հետո մի շատ կարևոր գործոն կա, որ անտեսում ենք։ Տեսեք, եթե խոսում ենք այդ բանի ռազմահարենական ոգու դաստիարակման բանի մասին, պետք է նաև հաշվի առնենք մի կարևոր գործում, որ ժամանակակից աշխարհում պատերազմը այն դասական հասկացությամբ, որ մենք ունեցել ենք 90-ական թվականներին, այլ տենց չի։ Այլ պետք չի մարդը ռազմահայնասիրական ոգի ունենա, եթե ինքը համակարգչի դեմը նստած դրոն ուղարկում, աստեղ բանը գցում է, գալիս է։ Ինչ նա, ինչ գնաս դրոնի դեմ քո ռազմահայնասիրական ոգով, ինչ անես։ 90-ական թվականներին այդ մարդիկ պաշտպանել են հայրենիք, որոշ դեպքերում հա դեմ առ դեմ բանը ձեռքի մարտով, ձեռնամարտով մարդիկ գնացել են հայրենիքը պաշտպանել են։ Հիմա որոշ դեպքերում այս զինվորներն էլ են, հա, այդ դիրքերը, որ առաջ են գալիս, հետ են գնում, բան, էս էլ է ձեռնամարտի պատմություններա, չգիտեմ, առանց զենքի հրաման չկա կրակելու, բան, սենց բանակ չի լինում, սա բանակի մասին չի, սա ուղղակի էպիզոդներ է, որոնց մասին կարելի է լեգենդներ հնարել, որ մեկը վերցրեց 5 հոգու ջարդեց, ես իմ այս է հերոս է, մյուս լեգենդն է նրա մասին է, որ մեկը զենքը դրեց, ու ասեց, որ ես հանձնում եմ, որովհետև ինձ խոստացել են, որ ռուս խաղաղապաներին են հանձնելու։ Տարբեր են, հիմա տենց միֆեր, կարելի է հարյուրավոր միֆեր ստեղծել, ու այդ հարյուրավոր միֆերով կառուցել, չգիտեմ, մոտեցում պաշտպանության նախարարության կամ պետության։ Սենց չի աշխատում սա։ Առաջին հերթին դու նինան դրա մասին խոսեց, շատ կարևոր է, ես ուզում եմ մի անգամ էլ շեշտեմ այս փաստը։ Կարևոր է քաղաքացու վստահությունը պաշտպանական ոլորտի նկատմամբ։ Այսօր այդ վստահությունը չկա, այսօր մարդիկ բանի մամուլի հաղորդագրությունը պաշտպանության նախարարության նայում են, չեն հավատում։ Չեն հավատում, մարդը կարդում է, չգիտեմ, ավելի հավատում է Սյունիքի մարզի ինչ գյուղի գյուղապետին, քան պաշտպանության նախարարության պաշտոնական հայտարարությանը կամ գյուղապետի օգնականի հարևանին, հա, որովհետև նա մեր կարծիքով տեղում է գտնվում, նա տեսնում է ինչ է կատարվում, ու ցավոք սրտի այդ պաշտպանության նախարարության մամուլեո հաղորդագրությունները արդեն որ երրորդ անգամ սուտ են դուրս գալիս։ Հիշում եք, ընդամենը շատ կարճ ժամանակ անցավ մարդու իրավունքների պաշտպանը եւ պաշտպանության նախարարությունը տենց բան էին դուրս եկել, օնլայն հարթակում իրար հետ կրվում էին, վիճում էին, թե իրականում այս խնդիրը կա, թե այս խնդիրը չկա։ Սենց պետության մեջ անհնար է հասնես վստահության պետական մարմինների նկատմամբ։ Նման ձևով կառավարվող պետության մեջ ես ո՞նց վստահեմ իմ բանի կյանքի իրավունքի հարցը, ո՞նց վստահեմ մարդու կյանքի հարցն է։ Իսկ եթե կյանքի իրավունքի խոշտանգումների մասին այս անգամ մենք տենց շատ չխոսեցինք, սա էլ այն թեմաներից մեկն է, որի մասին լռում են, որի մասին լռում են, եւ այս դեպքերով, այս մահվան դեպքերով գրեթե երևի 60%-ի մեջ, ամենայն դեպս իմ փորձառությամբ ասեմ, 60%-ում այդ խոշտանգման բռնության բաները կան, տարերը կան։ Եվ սա բան է, եթե ոչ ավելի, սա, հա, սա կոլում է, այս ուղղակի մենք արդեն բան վերջնական արդյունքի հետ են գործ ունենում, մահվան դեպք,
մավան դեպք արձանագրվեց, ինքնասպանություններն են հիմնականում, so, այսինքն ժողովրդ խնդիրը նրանում է, որ խնդիրը շատ ավելի մեծ է, քան մենք հիմա երեքով ներկայացնում ենք, մենք էպիզոդներ ենք բարձրաձայնում, հա ընդհանրենք, այս կտորից խոսեցինք, այս կտորից խոսեցինք, հա միգուցե հանդիսատեսը լսում է, ճանաչում է այն խնդիրները, որ մենք ասում ենք, բայց միևնույն ժամանակ սրանք ես կրկնում եմ, համակարգված մոտեցում են պահանջում։ Սա սենց բանը կտորներով չէ, էլի մի դեպ ես ասեմ, մի դեպ դուք ասեք, մի դեպ նինան ասի, հա սենց չի լուծվի։ Եթե անգամ այս դեպքերը, որ մենք հիմա մատնանշեցինք, հաջորդ օրը իշխանությունները մեզ ներկասեն, ասեն, Էդգար, դու այս դեպքն ասեցիր, լուծված ան, նինա այս դեպքն ասեցի, սա էլ չի լուծում։ Շնորհակալություն եմ հայտնում քննարկման համար, շատ ցավոտ թեմա է։ Մեր քննարկումը վերնագրել էինք ոչ կանոնադրային հարաբերություններ բանակում, ովքեր են պատասխանատու զինծառայողների կյանքի համար, սակայն քննարկումից հետո այդպես էլ չհասկացանք, ովքեր են պատասխանատու, որովհետև պատասխանատուները չտեսանք, եւ պատասխանատուները իշխանությունը կարգել է զինվորներին, որոնք գերի են ընկնում, որոնք զոհվում են, հասկացանք, որ այս ամենի պատասխանատուն դարձյալ զինվորն է, շատ շարքային զինվոր, այո։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հիշեցնեմ, որ մեդիակենտրոնի սրահում այսօր դերագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն էր, խաղաղության երկխոսություն ՀԿ նախագահ Էդգար Խաչատրյանը և Հելսինկյան ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ իրավապաշտպան Նինա Կարապետյանցը, և ևս մեկ անգամ հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք ոչ կանոնադրային հարաբերություններ բանակում, ովքեր են պատասխանատու զինծառայողների կյանքի համար։ Այսքանը լավ մնացեք։